Թուրքական բայրագթարները կորցնում են իրենց նշանակությունը, Aurora News GTM-ը գրում է։ Թուրքական բայրագթար անօթաչու թռչող սարքերը կորցնում են իրենց նշանակությունը Ուկրաինայի ռազմաճակատում։ Այս մասին հայտնում է Defense News-ը։ Նշվում է, որ բայրագթար TB2 հաջող պաշտպանություն է ապահովել լայնամասշտաբ պատերազմի սկզբում։ Այժմ դրանք չափազանց սահմանափակ են օգտագործվում Ռուսաստանի կողմից սեփական հակաօդային պաշտպանության ուժեղացման և ռադիոէլեկտրոնային համակարգերի արդյունավետ շահագործման շնորհիվ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը ելույթ է ունեցել Թուրքիա Հանրապետության 101-ի տոնակատարության առողջությանը։ Միջոցառման ժամանակ նախագահ Էրդողանն ասել է. Հանրապետության 101-ի կապակցությամբ մենք հատկապես հպարտ ու ոգևորված ենք զգում։ Թուրքիայի Հանրապետությունը հսկայական հարստություն է, որ 1001-ին շարունակ փոխանցվել է ձեռքից ձեռք, սրտից սիրտ և սերնդե սերունդ։ Էրդողանը հավելել է. Մեր հանրապետությունը, որը հռչակվել է 1923 թվականի հոկտեմբերի 29-ին, այսօր ավարտում է իր առաջին դարը և մտնում երկրորդ դար, որը մենք անվանում ենք թուրքական դար։ Նախագահը շարունակել է հետևյալ խոսքերով. Այսօր Թուրքիայի Հանրապետությունը մի երկիր է, որը հանդիսանում է ճնշվածների հովանավորը տարածաշրջանում և ամբողջ աշխարհում, ինչպես ցանկացել է Ղազին, Կովկասից մինչև Ասիա, Թուրքմենստանից մինչև Պաղեստին, որտեղ կան ճնշված մարդիկ, ովքեր աջակցության կարիք ունեն։ Հենց Թուրքիան է շտապում նրանց օգնության, բռնում նրանց ձեռքից և ոտքի անում։ Մենք հաստատում դիրքորոշում ունենք Պաղեստինի և Գազայի հետ կապված, ոչ ոք չի կարող ձեռք բարձրացնել նրանց վրա։ Թուրքիայի ղեկավարը նաև հայտարարել է, որ ոչ մի իմպերիալիստական ուժ չի կարող խանգարել Թուրքիայի Հանրապետությանը լինել երջանիկ, բարգավաճ և հաղթանակած։ Իսրայելի զինվաճուժերը վաղ առավոտյան օթային և ռետանային ինտենսիվ հարվածներ են հասցրել հյուսիսային Գազային, իսկ իսրայելական զորքերը տանկեր գործի դնելով սեղմել են օղակը դեպի Գազայի հատված։ Այս մասին հաղորդում է Reuters գործակալությունը։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է, որ վերջին մի քանի օրվա ընթացքում շարունակել են լայնել իր ցամաքային գործողությունը և ավելի քան 600 ռազմական թիրախեղոցել Գազայի հատվածում, որտեղ շրջապակված պաղեստինցիները վառելիքի, սննդի և մաքուր ջրի խիստ պակաս ունեն։ Ըստ ՏԲ-ի, իսրայելական կողմը սպանել է տասնյակ ահաբեկիչների, որոնք բարիկադավորվել են շենքերում և թունելներում և փորձ են արել արձակվել զորքի վրա։ Պաղեստինյան ԶԼՄ-ների հաղորդմամբ իսրայելի ավիահարվածներից տուժել են Գազայի Շիֆա և Ալ-Քուդս հիվանդանոցները, իսկ պաղեստինյան զինյալները իսրայելական ուժերի հետ բախվել են Գազայի հարավային Խան Յունիս քաղաքի սահմանի մոտ։ Պաղեստինյան համաշարժումը այս բախումների վերաբերյալ մեկնաբանություն չի արել։ Ավելի վաղ Իսրայելը Գազայի արևմտյան հատվածում տեղակայված մարտական տանկերի լուսանկարներ տարածել, իսկ երկրի կառավարությունը կարգադրել է ընդդայնել ցամաքային գործողությունները։ Reuters-ը հաղորդում է, որ այս ընթացքում Գազայում բավական շատ են լինում հեռախոսային և ինտերնետային կապի խափանումները, իսկ Իսրայելի բանակի գործողությունների մասին շատ մանրամասներ չեն հաղորդվում։ Երեկ աժան նախագահ Ալեն Սիմոնյանը լրագրողներին վստահեցնում էր, որ Ադրբեջանի և Թուրքիայի հարաբերությունները հաստատվելուց ու ճանապարհները բացվելուց հետո Հայաստանը տնտեսական եռապատիկ ավելի մեծ աճ է ունենալու։ Հայաստանը չի կարող իրեն դուրս տնել տարածաշրջանի տնտեսական, առևտրային հարաբերություններից, և մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մեր ճանապարհները բոլոր Ադրբեջանի և Թուրքիայի հետ բացվեն։ Ես ձեզ խոստանում եմ, այդ պարագայում Հայաստանի տնտեսությունը, եթե հիմա 12-ից 14% ենք ունենում, ապա այդ ժամանակ կրկնապատիկ, եռապատիկ աճ է ունենալու, և դա մեր համակարգակցիները տեսնելու են։ Էլ չեմ ասում, որ վերջապես խաղություն ենք ունենալու ենք խաղ երկիր։ Իսկ ավելի վաղ Հայաստանի ՏԿ փոխնախարար Հակոբ Վարդանյանը հույս էր հայտնել, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև քաղաքական տարաձայնությունները կարդվեն, ու Հայաստանը հնարավորություն կստանա գազ ներմուծելու Ադրբեջանից։ Հիշեցնենք, որ օրս ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ Փաշինյանը նոր տերմին մտցրեց շրջանառության մեջ՝ խաղության խաչմերու կամփամբ։ Ավելի ուշ տարածվեց նաև համանուն նախագիծը։ R68M-ի հարցին, թե որքանով է իրատեսական Ալեն Սիմոնյանի հայտարարությունը թշնամական երկրների հետ սահմանները բացելու պարագայում Հայաստանի տնտեսության զարգացման մասին պնդում է։ Տնտեսագետ Դրանտ Միքայլյանը կարճ պատասխան տվեց. Սիմոնյանի հայտարարությունը բացարձակ սուտ է, իսկ Թուրքիայի տնտեսական հարաբերությունների մասին մտածելը սխալ։ Ըստ Միքայլյանի, նախկինում բազմուսս հայտարարվել է, որ Թուրքիայի հարաբերություններում Հայաստանը որևէ առաջընթաց չի գրանցելու, առավելագույն առաջխաղացում է։ Ըստ մասնագիտական գնահատումների, կարող է կազմել ընդամենը 1%։ Այդ դեպքում էլ տնտեսագետի խոսքով հաշվի առնվել միայն առանձին գործոնների ազդեցությունը։ Բացի այդ, նրա գնահատմամբ, Թուրքիայի հարաբերություններում տնտեսական օգուտները գրանցվել չէին կարող, եթե չգիտենք այդ հարաբերությունների հաստատման պայմանների մասին։ Իսկ ներկա իրողությունները, ըստ Հրանտ Միքայլյանի, տանում են նրան, որ Հայաստանն առաջիկայում կարող է դառնալ պարզապես Թուրքիայի կլիենտ պետություն։ Տնտեսագետը նաև վստահեցրեց, որ հարևան երկրների արտադրողները մեծականակ են, և այդ թուրքական սահմանները բացելու պարագայում իրենց արտադրությունը Հայաստանի միջոցով մեծացնելու խնդիր չունեն։ Եթե վերցնենք Հայաստանի արդյունաբերական արտադրանքների շուկան ու պայմանական, տարեկան 10 միլիարդ դոլար, որի 5%-ն արդենից կառաջանում է թուրքական ապրանքների միջոցով, իսկ մնացած 95%-ը այլ երկրների, Թուրքիան կարող է ևս մի 5-10% գրավել հայկական շուկայում, այդ շուկայից դուրս մղելով ուրիշ արտադրողների։ Այս պարագայում, ըստ երևույթին, կթիրախավորվեն հենց տարածաշրջանային երկրները՝ Վրաստանը, Իրանը ու Ռուսաստանը, ասաց տնտեսագետը։ Նա նաև արձանագրեց, որ ի տարբերություն Հայաստանի, Թուրքիան Հայաստանում ունի վաճառքի ցանցեր։ Բացի այդ, կա նաև
սահմանները առևտրականներ, որոնք իրենց ապրանքները նույնպես Հայաստանը ներմուծում թուրքական շուկայից։ Սահմանների բացվելու դեպքում Թուրքիան փորձել է ոչ թե տնտեսական գործունեության ընդայնում իրականացնել Հայաստանում, այլ ավելի մեծ ուժով իրականացնել լոբինգի ու հատուկ ծառայությունների աշխատանքները։ Ի տարբերություն Թուրքիայի, Հայաստանը ըստ մասնագետի, Թուրքիայի մեր արտադրությունը մասշտաբացնելու խնդիր ունի, սակայն անգամ այդ հնարավորությունը ունենալու պարագայում չի կարող 20 կամ 50% ավելացնել իր արտադրության ծավալները։ Դեռևս 2022 թվականի մարտին Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստին ասել էր. «Մենք թվակողմ ենք Երազ Ջուլֆա Օրդուբադ Մեղրի հորադիս երկաթուղու այստանյան հատվածի, մասնավորապես Մեղրի տարածաշրջանում դաշտային աշխատանքներին»։ Այդ օրը կառավարությունը այդ աշխատանքի համար գումար հատկացրեց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը, իսկ Նիկոլ Փաշինյանն էլ հավելեց. «Այդ ամենը դիտարկում են հայկական խաչմերուկի շրջանակտիրում. Հիմա արդեն հայկական խաչմերուկը դարձել է խաղաղության խաչմերուկ, և Նիկոլ Փաշինյանը հատկապես վերջին շրջանի իր եվրոպական որոշներից հետո ակտիվացրել է նշած երթուղու գործարկման մասին խոսույթը»։ Տարածաշրջանում բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերն ապաշրջապակվում են։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է տրանսպորտային կապերի անվտանգությունը Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների և Նախիջևանի Ինքնավար Հանրապետության միջև, երկու ուղղություններով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և ապրանքների անխոչընդոտ տեղաշարժը կազմակերպելու համար»։ Նշված է Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի միջև 2020 թվականի նոյեմբերի 9-ին կնքված Եռակողմ հայտարարության 9-րդ կետում։ Ենթադրվում է, որ այս հայտարարությամբ Ադրբեջանը Նախիջևանի հետ կապելու նոր հնարավորություն է ստանում Մեղրի երկաթգծով։ Հոսքը նույն այդ Երազ Ջուլֆա Օրդուբադ Մեղրի հորադիս երկաթգծի մասին է, որը կառուցվելու է զրոյից։ Այդ երկաթգծի Հայաստանը վանցնող հատվածն ունենալու ընդամենը 45 կիլոմետր, ինչը Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան, Նախիջևան, Թուրքիա ավելի քան 700 կիլոմետր երկարություն ունեցող երկաթգծի շնչին մասն է ու ձեռնտու է Ադրբեջանին։ Նշենք, որ Փաշինյանը հայտարարել էր, որ Երազ Ջուլֆա Օրդուբադ Մեղրի հորադիս երկաթգծի կառուցման մասին պայմանավորվածությունը Ադրբեջանի նախագահի ձեռք է բերվել նախորդ տարվա դեկտեմբերին Բրյուսելում տեղի ունեցած հանդիպան ընթացքում։ Այդ պայմանավորվածությունն արձանագրվել էր դեռևս նախորդ տարվա նոյեմբերի 26-ին Սոչիում ՌԴ նախագահի միջնորդությամբ տեղի ունեցած հանդիպան ժամանակ։ 2022 թվականի մարտին տեղի ունեցած կառավարության նիստից հետո էներգետիկ և տրանսպորտային անվտանգության փորձագետ Ֆայդ Ավսյանը 168-ի հետ զրույցում ասել էր. «Երազ Ջուլֆա Օրդուբադ Մեղրի հորադիս երկաթգիծն է, որ ամբողջությամբ տեղափոխվում է միջանցքային տրամաբանության մեջ»։ Դառնալով Երազ Ջուլֆա Օրդուբադ Մեղրի հորադիս երկաթգծի կառուցման մասնակից, Հայաստանը ներքաշվելու է հակաիրանական պլացդարմի ձևավորման արկածախնդիր գործընթացի մեջ», ասել էր Վահե Դավթյանը։ «Այս երկաթուղին չի կառուցվելու կոմերցիոն փոխադրումներ իրականացնելու համար. Հայաստանի համար այս երկաթուղից օգտվելը ընդհանրապես նպատակահարմար չէ. Իմ խորին համոզմամբ, այս երկաթուղին սպասարկելու է ռազմական փոխադրումներ Ադրբեջանի և Թուրքիայի միջև, նպատակ ունենալով Նախիջևանում թուրքական ռազմական բազա ձևավորել, որն արդեն մի քանի տարի ընթացքի մեջ է, Թուրքիայի դիրքերը մերձավոր արևելքում ամրապնդել, ինչպես նաև արդեն նշեցի, դեպի կենտրոնական Ասիա ելկապահովել»։ Խոսքը ռազմաքաղաքական ազդեցության տարածման մասին է, այլ ոչ թե կոմերցիոն։ Այս երկաթուղին առավելքան վտանգավոր է Հայաստանի համար, որն անուղակորեն դառնալով այս կոմունիկացիայի մասնակից ներքաշվել է բավականին բարդ հակաիրանական պլացդարմի ձևավորման արկածախնդիր գործընթացի մեջ։ «Ես այս խնդիրը կդիտարկեի անվտանգային, այլ ոչ թե կոմերցիոն տեսանկյունից»։ Շատ քաղաքագետներ, քաղաքական գործիչներ ու տեղացի և միջազգային փորձագետներ նշում են, այդ ճանապարհը Մեղրի սողացող հանձման ամենակարճ ճանապարհն է, մասնավորապես Ստենֆորդի համալսարանի պրոֆեսոր Արթուր Խաչիկյանը 168-ի մեջ եթերում բացատրել էր. «Նախ կբացվի ճանապարհը, հետո միջադեպ կսադրեն ադրբեջանցները, կհայտարարեն, որ Հայաստանը չի կարողանում ապավել ճանապարհի անվտանգությունը, ապա զորք կմցնեն»։ Նույն վտանգն է տեսնում նաև թուրքագետ Վարուժան Գեղամյանը։